Այսօր իրականում հետաքրքիր թեմա ենք նայելու մի անձի մասին, ով շատ նման է իրականում Հիսուսին, այն առումով թե ինչպես է վարվում, ու ես կարծում եմ, որ այս մարդու կյանքին նայելով կարողանանք սովորել, ինչպես կարող ենք մենք էլ նմանվել Տեր Հիսուսին, որտեղ մեր կյանքի նպատակը պետք է լինի ոչ թե ուղղակի այս կյանքն ապրել ու գնալ, այլ որքան հնարավոր է շատ նմանվել Տեր Հիսուսին, որ մարդիկ էլ ունեն մեր կյանքերի մեջ տեսնեն Աստծուն։ Ոչ թե նայեն մեզ ու ասեն ինչ կապ ունի այս մարդը ընդհանրապես հավատքի հետ, այլ ընդհակառակը նայեն ու ասեն մենք ուզում ենք ճանաչենք այս մարդու Աստծուն, որովհետև ինքը տարբերվում է մեզանից։ Որ տարբերության պատճառը իր փոխհարաբերությունն է Տեր Հիսուսի հետ։ Այսօրվա թեման այսպես եմ վերնագրել մխիթարության որդի։ Անգլերեն ասում son of encouragement։ Որսը կհասկանանք ինչու եմ այդպես վերնագրել։ Կսկսեմ Գործք առաքելոց 4 գլխից 32-րդ խոսքից։ Ղուկասը գրում է, եւ հավատացյալների բազմության սիրտը եւ հոգին մեկ էր, եւ ոչ ոք չէր ասում իր ստացվածքից մեկի համար թե իրենն է, այլ նրանց համար ամեն բաները հասարակացին։ Հասարակած նշանակում է, որ կարծես թե բոլորին է պատկանում։ Եվ առաքյալները մեծ զորությունով վկայություն էին տալիս Տեր Հիսուսի հարության համար եւ մեծ շնորհ կար նրանց ամենքի վրա, որովհետեւ նրանց մեջ ոչ մեկը կարոտություն չուներ, որովհետեւ նրանք, որ ագարակների կամ տների տեր էին, ծախում էին եւ ծախվածի գինը բերում էին, առաքյալների ոտքերի մոտ էին դնում եւ ամեն մեկին տրվում էր, ինչի պետք որ ուներ։ Այսինքն սկսում է Ղուկասը ներկայացնել ինչպիսի իրավիճակ էր տիրում այդ առաջին դարի եկեղեցու կյանքում, որ մարդիկ չէին ասում ես ինչը իմն է, ինչը քոնն է, նայում էին, որ որպես մի ժողովուրդ, որ բոլորիս է պատկանում, ու խնդիրը սա էր, կար մեծ հալածանք, որ գալիս էին մարդկանց, մտնում էին տները նույն Պողոսը, մտնում էին ու կիններ թե տղամարդ անում էին բանտ, ու պատկերացրեք, եթե տարել են տղամարդուն, որ հիմնական աշխատողն է տան, տարել են բանտ, ոնց պետք է այդ ընտանիքը սնվեր, չկար ֆինանսական հնարավորություն, ինչ էին անում մարդիկ, պարզվում է, որ իմանալով, որ այդպիսի վիճակ է տիրում եկեղեցում, ով ինչ ուներ ծախում, բերում էր տալիս էր առաքյալներին, ասում էր սա տեսեք ու ինչ որ պետք է այստեղից բաժին հանեք։ Այսպիսի իրավիճակ էր տիրում, այսինքն այդ ընդհանրական վիճակն էր ներկայացնում ու հետաքրքիր է, որ 36-րդ խոսքում արդեն կոնկրետացնում է Ղուկասում մի մարդու մասին է սկսում խոսել։ Ասում է եւ Հովսեսը, որ առաքյալներից Բարնաբաս կոչվեց, որ մխիթարության որդի է թարգմանվում, Ղևտացի ծննդյան Կիպրացի նամիագարակ ուներ, ծախեց եւ գինը բերեց առաքյալների ոտքերի մոտ դրեց։ Այսինքն հիմա կոնկրետ սպეციფիկ մի մարդու մասին է խոսում, ում անունը պարզվում որ սկզբում Հովսես էր։ Բայց երբ որ այս մարդը իր ունեցածը ծախել էր ու բերել էր տվել էր առաքյալներին, առաքյալները այս մարդու անունը փոխել էին։ Հովսեսից, որ նույն Հովսեփ անունն է, փոխել էին դեպի Բարնաբաս։ Հովսեփ անունն այն թարգմանվում է Տերը պիտի ավելացնի։ Բայց այս մարդիկ վերցրեցին ու Տերը պիտի ավելացնին, փոխեցին մխիթարության որդի։ Սա ինչ է նշանակում, որ պարզվում է լինել մխիթարության որդի ավելի մեծ ստատուս է, ավելի մեծ պատիվ է Աստծո աչքերում, քան թե Տերը պիտի ավելացնի։ Ես մարդու կողմից եթե նայենք, կարծես թե ավելի լավ է, որ ես լինեմ Հովսեսը, լինեմ մարդ, որ Տերը իմ կյանքում պիտի ավելացնի, բայց ինչպես է սա գործում, Տերը պիտի ավելացնի, այսպես է, ես առնում եմ Աստծուց, ինչ որ վերցնում եմ ինձ համար։ Մխիթարության որդին այսպես է գործում, Տերը տալիս է, բայց իմ միջոցով ուրիշին ու ես դառնում եմ ուրիշի համար մխիթարություն։ Իսկ Տերն ասում է, որ ավելի լավ է տալը, քան թե առնելը։ Դա մարդերկուս եւ Հովսեփ անունը հրաշալի բան է, Տերը իմ կյանքում պիտի ավելացնի, բայց լինել մխիթարության որդի շատ ավելի մեծ ստատուս էր Աստծո աչքերում։ Դա մեր այս մարդու անունը փոխեցին դեպի Բարնաբաս։ Ու ես կարծում եմ, որ միգուցե այն պահը, որ այս մարդու համար շեշտված է, ինքն էր հանդիսացել են առաջին մարդով, տեսնելով ինչպիսի դժվար իրավիճակ է եկեղեցու կյանքում, գնացել էր իր ունեցածը ծախել էր եւ այս մարդու արածն էր, որ սկսել է շարժել մնացածի սիրտը, որ իրանք է սկսել էին նույն բանը անել։ Դրա համար կոնկրետ արդեն Ղուկասը այս մարդուն է մեջ բերում, որտեղ միջև էդի ասում է, որ շատերն էին սա անում, բայց կոնկրետ խոսած Բարնաբասի կյանքի մասին։ Այսինքն այս մարդը, տեսնելով ինչպիսի դժվարությունների մեջով անցնում եկեղեցին, դարձել էր մխիթարություն մնացած մարդկանց համար։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ 5-րդ գլուխը այսպես է սկսում, բայց մի մարդ անունը Անանիա իր սափիրա կնոջ հետ մի կալվածք ծախեց եւ նրա գնից թաքցրեց, որ կինն էլ գիտեր եւ մի բաժինը բերեց առաքյալների ոտքերի մոտ դրեց
Եվ Պետրոսն ասեց. «Անանիա, ինչու համար սատանան քո սիրտը լցրեց, որ դու սուտ խոսես Սուրբ Հոգուն եւ ագարակի գնից թաքցնես։ Չէ՞ որ նա, որ մնում էր քոնն եւ ծախվածն էր քո իշխանության տակ էր, ինչ է այս բանը, որ դրեցիր քո սրտի մեջ, ոչ թե մարդկանց սուտ խոսեցիր, այլ Աստծուն»։ Եվ Անանիան, հենց որ այս խոսքը լսեց, վայր ընկավ եւ հոգին փչեց եւ մեծ վախ եղավ ամենքի վրա, որ սա լսեցին։ Ղուկասը սկսեց պատմել Բարնաբասի մասին, Հովսես անունով մեկի մասին, ով ծախել ու բերել էր։ Ու սա այնքան մեծ իրարանցում էր առաջացրել, որ տեսակ ինչպիսի պատիվ ստացավ այս մարդը, որ առաքյալներ այս մարդու անունը փոխեցին, որ սա նախանձ ու ցանկություն էր բարձրացրել այս մարդկանց կյանքում, որ մենք էլ ենք ուզում այդ պատվին արժանանանք։ Մենք էլ ենք ուզում առաքյալները մեզ այդպիսի պատիվ տան։ Ու ինչ էին արել, ասում է, երկուսով, ամուսիններով ծախել էին իրենց ունեցածից ու բերել էին, ասել էին, սա ամբողջն է։ Ու ինչ ասում Պետրոս, ասում է, ով դրեց սա քո սրտում այս չար բանը։ Տեսեք, տպավորությունն է, որ լավ բան արել, բայց ինչ արել, բերել է մի մաս այդ գումարի, ասում է, սա ամբողջն է։ Ու իրան թվում է, որ ինքը մարդուն է խաբում։ Բայց Պետրոսը հետաքրքիր բան ասում է, դու այսօր մարդուն չխաբեցիր։ Դու այսօր Աստծուն խաբեցիր։ Դու Սուրբ Հոգուն խաբեցիր։ Ինչու է նշում, որ Աստծուն խաբեցիր, որովհետև ով է մխիթարիչը, երբ որ նրան դրեցին մխիթարության որդի Բարնաբասին։ Մխիթարիչը Սուրբ Հոգին է։ Հիսուսն ասում է, որ այսինքն գնամ ու հորը կաղաչեմ, որ ձեզ մխիթարիչին ուղարկի Սուրբ Հոգուն, այսինքն կոչվել մխիթարության որդի, նշանակում է կոչվել Աստծո որդի, կոչվել Սուրբ Հոգու որդի։ Այսինքն այս մարդիկ իրենց ներսում ինչ էին ցանկացել, կոչվել Սուրբ Հոգու որդի, ու սա անելով դրա համար ինչ էին արել, ոչ թե խաբել էին մարդկանց, այլ խաբել էին Սուրբ Հոգուն։ Իսկ եթե հիշում եք, Հիսուսն ասում էր, իմ դեմ ինչ-որ հայրություն էլ անեք կներվի, Սուրբ Հոգու դեմ անեք չի ներվելու։ Ու այս մարդիկ իրենց քայլով տպավորում էր, որ հայոյում էին Սուրբ Հոգու որդի լինել, որտեղ մտածում էին փողով կարան առնեն այդ ստատուսը իրենց կյանքում։ Ու դրա համար ասած, քան որ դուք Աստծուն խաբեցիք, սա ձեզ չի ներվի։ Ու հենց տեղում այդ մարդը մեռավ ընկավ բոլորի ներկայությամբ։ Ասում է, վերցեցին մարմինը, հանեցին դուրս շարունակության մեջ ու կինն է գալիս ներս մտնում։ Սափիրան։ Կնոջն է մեր հարցը տալիս Պետրոս, ասում է, այսքան էր գինը այդ ագարակի, որ ծախել եք։ Գինը չգիտի ինչա տեղի ունեցել մինչև այդ պահը։ Ասում է, հա, այսքանն էր։ Ու նույն բանն ասում է, ոնց սատանան այս տուլը դրեց ձեր սրտի մեջ, որովհետև դեռևս այն մարդկանց ոտքերի ձայները լսվում է, որ ամուսնու դիակը այստեղից հանեցին։ Ու տեղում կինն է մահանում ու գնում է։ Եվ մեր Աստված չի ուներ կարելի է խաղ անել։ Ինքը շատ վախենալու Աստված է իրականում։ Աստվածը շատ մեծ վախ ընկավ եկեղեցու մեջ։ Պատկերացրեք, չէ՞ ինչ վախ կգա։ Պատկերացրեք, տեղ ոգի մտնեն մեռն են տեղում։ Ինչ վախ կընկնի բոլորի սրտում, որ Աստծո հետ չի կարելի խաղ անել, չի կարելի փորձել փողով առնել Աստծո որդի կոչվելու ստատուսը։ Այսինքն կլինեն մարդիկ, ովքեր ճշմարտապես կփորձեն Աստծո մարդկանց կյանքում բերել մխիթարություն, բայց կլինեն նաև մարդիկ, որ կփորձեն կեղծել, բայց դա երկար չի տևի։ Եթե Աստծո ողորմությամբ ինչ-որ ընթացքը կարողանան գնան, հետո իրենց կյանքում խնդիրներ կբերեն։ Մինչև անգամ հարված, որ մահի է տանում։ Բայց այսօր մենք նայելու ենք այս Բարնաբասի կյանքը, ինչպես էր ինքը գործում, չէ, կոչվեց մխիթարության որդի։ Հիմա մենք կգնանք Գործք առաքելոց 9-րդ գլուխ 26-րդ խոսք։ Այսօր հիմնական մնալու ենք Գործք առաքելոցի մեջ, ու այս Բարնաբասի կյանքին ենք նայելու։ Ես կարծում եմ, եթե կարդացել եք այս հատվածները, միգուցե տեսել եք Բարնաբասի անունը, բայց ուշադրություն չեք դարձրել այս մարդին ինչպես էր ապրում, ինչպես էր գործում։ 26-րդ խոսքում 9-րդ գլխի ասում է, երբ որ Սողոսը Երուսաղեմ եկավ, ջանք էր անում, որ աշակերտներին միանա, եւ բոլորը նրանից վախենում էին եւ չեն հավատում, թե աշակերտ է։ Ինչ էր այսինքն միջև այս պատերին ունեցել Աստված հանդիպել էր Սողոսին ճանապարհին Դամասկոսի, հետը խոսել էր ու ապաշխարության էր եկել Սողոսը։ Բայց ինչքան է որ ապաշխարել էր, մարդիկ չէին կարողանում հավատալ, որ սա իրապես ապաշխարել է, որտեղ Սողոսը գնում էր տնից տուն, ասում է կին թե ամուսին վերցնում տանում էր բան, դու պատկերացրեք հիմա այդ մարդը եկել է Երուսաղեմ, ասում է ես ձեզանից մեկն եմ, ինձ տարեք ձեր հավաքներին։ Ով կվստահի տանի եկեղեցու հավաքի, եթե տանի գաղտնի էին հավաքվում, կիմանան որտեղ են հավաքվում ու բոլորին կտանեն բան։ Ու այս մարդը պատկերացրեք ինչքան դժվար պետք է լինի հիմա Սողոսի համար, որ ինքը ապաշխարել է եկել է Աստծուն, բայց իրեն ոչ մեկ չի ընդունում։ Ու միգուցե մենք մտածենք, որ հիմա Պետրոսը կգա կհանդիպի Սողոսին, կուզենա հասկանա, իսկականից այս մարդու կյանքում փոփոխություն եղել է թե չէ։
որ հասկանա տանի եկեղեցուն մոտ թե ոչ։ Բայց գիտեք 27-րդ խոսքում ինչա գրած, բայց Բարնաբասը նրան վերցրեց տարավ առաքյալների մոտ եւ նրանց պատմեց, թե ինչպես ճանապարհում Տիրոջը տեսավ եւ թե նրա հետ խոսեց եւ ինչպես Դամասկոսում համարձակ քարոզեց Հիսուսի անունը։ Եվ նրանց հետ էր Երուսաղեմում մտնելով եւ դուրս գալով եւ Տեր Հիսուսի անունը համարձակ քարոզելով։ Բայց Բարնաբասը, այսինքն Բարնաբասը նորից դառնում է մխիթարության որդի, մխիթարություն բերող հիմա էլ Սողոսի կյանքում։ Այսինքն Սողոսը մենակ ամենացիոն մեկը չի համարձակվում այս մարդու կյանքում ինչ-որ քայլ անի ու ով անում Բարնաբասն անում։ Այստեղ եմ ցույց տալիս, որ մենք հասկանանք, որ այդ մխիթարության որդի լինելը այդ իմանալ ֆինանսական բաների հետ կապված չէր։ Իր կյանքում ֆինանսական զոհաբերությունից էր սկսել, բայց այս մարդը հիմա ինչ անում, պատասխանատվությունը վերցնում իր վրա, որ գնա ու մեկնի, որ ոչ մեկ չի ընդունում, բերի մցնի եկեղեցու մեջ։ Դες հիմա հեշտ ասել Բոհոցինի Պողոսն է, դες Պողոս հետո դարավ Պողոս։ Մինչև այդ պահը իրան ճանաչում որպես մի սրիկա մարդ, որ կարա մարդկանց սպանի, կարա մարդկանց տանի գցի բան, այսինքն ամենավերջին մարդը, որ եկեղեցուն կարային վստահին, այդ մարդն է Սողոսը։ Ու ինչ անում այս մարդը, դառնում է մխիթարություն Սողոսի կյանքում։ Հիմա գնանք Գործք առաքելոց 11-րդ գլուխ, 22-րդ խոսքը։ Այսպես այդ խոսքսում ասում է, այս բանի լուրը հասավ Երուսաղեմի եկեղեցու ականջը։ Ինչ էր սրանից առաջ տեղի ունեցել։ Սրանից առաջ կարող ենք արդեն հասել ենք 11-րդ գլուխ, Ստեփանոսը քարոզելու ժամանակ քարկոծվեց ու մահացավ։ Ու շատ մեծ հալածանք սկսեց եկեղեցու դեմ։ Այն աստիճան, որ ասում մենակ առաքյալները մնացին Երուսաղեմում, մնացածը բոլորը փախան դեպի Ասիա ու այդ հատվածի երկրները, ու ոնց որ եկեղեցին ցրվել էր։ Հիմա լսում եմ, որ որոշակի մարդիկ կան սկսել են քարոզել, միայն հրեաներին էին քարոզում այդ Անտիոք կոչված քաղաքում, ու սկսել են ինչ-որ որոշակի աշակերտների խումբ ձևավորվել։ Երբ որ լսում են, պատկերացու բոլորը վախեցած են, բոլորը տենց փախած վիճակա չեն ուզում էլ ոչ մեկի քարոզեն բացի հրեաներից, մի խոսքով ահավոր վիճակ է։ Դե պատկերացրեք, որ մեզանից մեկին սպանեն օրինակ ու ասեն հենց հավաքվեք, բոլորի գլուխը պոկելու են ձեր վրա այդպես ասած, ինչ ձևի վախ կտարածվի մեր մեջ, բոլորից ոնց կցրվենք, չէ՞ անում մեկս միտեղ։ Հիմա դες ցրված վիճակը ու լսում են, որ աշակերտներ կան Անտիոքում։ Ու դες հարց առաջանում, ում պետք է ուղարկեն, որ գնա այս մարդկանց հետ հանդիպի։ Մարդիկ, ովքեր վախեցած են, ովքեր տարակուսած են, ովքեր ասում են ուր Աստված է, ինչ է մեր ընդհանրապես կատարվում։ Չէ՞, միգուցե էլի ասեն, դե Պետրոսն է մեջների գլխավորը, Պետրոսին է պետք ուղարկել այս դեպքում։ Բայց նայեք ինչ ասում 22-րդ խոսքը։ Այս բանի լուրը հասավ Երուսաղեմի եկեղեցու ականջը եւ Բարնաբասին ուղարկեցին, որ միջև Անտիոք գնա։ Ում ուղարկեց, եթե ոչ մխիթարության որդու։ Ում ուղարկեց, եթե ոչ Բարնաբասին, որ կարա գնա, այս մարդկանց հետ հանդիպի ու մխիթարություն բերի նրանց կյանքում։ Կարող է նույնիսկ այս մարդկանց հետ խոսալ, որ տպավորություն լինի, որ Հիսուսն է իրանց այցելել։ Ասում է, երբ որ նա եկավ, Աստծո շնորհքը տեսավ, ուրախ եղավ, հորդորում էր բոլորին, որ սրտի հոժարությամբ Տիրոջ հետ մնան։ Ու 24-րդ խոսքը նկարագրում է ինչպիսի մարդ էր Բարնաբասը, ասում է, որտեղ նա բարի եւ Սուրբ Հոգով ու հավատքով լցված մարդ էր եւ շատ ժողովուրդ ավելացավ Տիրոջ համար։ Ինչպիսի մարդ, ասում է, նա բարի էր։ Հետո նա նշում է, որ Սուրբ Հոգու զորությամբ էր։ Գիտեք, բարի բառը մի բառ է, որ երբ որ հիշում եք այն մարդը մոտիկացել ու Հիսուսին ասում էր, ով բարի վարդապետ, Հիսուս ասեց, ինձ ինչ ես ասում բարի, մենակ Աստված է բարի։ Այսինքն բարի բառը մի բառ է, որ մենակ Աստծուն կարելի է նկարագրել այդ բառով, մարդը բարի չի լինում։ Բայց տեսեք, Ղուկասը երբ որ նկարագրում է Բարնաբասին, ասում է ինքը բարի մարդ էր։ Ոնց էր բարի մարդ, որտեղ Աստծո հոգին էր ապրում այս մարդու մեջ, ինքը Հիսուսին նման մարդ էր։ Ու քանի որ Հիսուսին նման էր, Սուրբ Հոգու զորությունը կյանքում գործում էր, ինչ եղավ դրա պատճառով, ասում է եւ շատ ժողովուրդ ավելացավ եկեղեցու։ Այսինքն երբ որ մարդիկ տեսան Բարնաբասին, սիրտները մխիթարվեց, հասկացան, որ Աստված իրանց չի թողել, քաջություն հավաքեցին, որ նորից սկսեն իրար հետ հավաքվել։ Եվ ասում է 26-րդ խոսքում, եւ եղավ, որ նրանք մի բոլոր տարի հավաքվում էին եկեղեցու մեջ եւ շատ ժողովուրդ էին սովորեցնում եւ աշակերտները ակներեք ես առաջ անցա։ Հիմա գամ 25-րդ խոսքը։ Եվ ասում է Բարնաբասը դուրս եկավ Տարսոն, որ Սողոսին փնտրի
Եվ նրան գտավ բերեց Անտիոք եւ եղավ որ նրանք մի բոլոր տարի հավաքվում էին եկեղեցու մեջ եւ շատ ժողովուրդ էին սովորացնում եւ աշակերտները առաջինը Անտիոքում քրիստոնյա կոչվեցին։ Հիմա տեսեք, եկել է Բարնաբասը, քարոզելը շատ մարդ է ապաշխարել, բոլորը սրան հավաքվել, դարել է եկեղեցի։ Հիմա այս մարդը կար այսպես մտածի, ինչն է, որ այս մարդիկ հավաքվել են, իմ քարոզելով են հավաքվել, ուրեմն ես պետք է լինեմ այստեղի գլխավոր մարդը, ասենց ասած։ Ու ցավոք սրտի դա մի բան է, որ մենք շատ անգամ տեսնում ենք, մարդը, որ քարոզման մարդիկ են հավաքում, ինքը չի ուզում այդտեղ ուրիշ ծառայող բարձրանա, որ չլինի թե հանկարծ իր փառքից վերցնեն ու ասեն, «Օ, բացի անից դեռ ուրիշ մարդ էլ կա»։ Բայց Բարնաբասը լինելով Աստծո նմանություն իր մեջ ունեցող մարդ ինչ է հասկանում, եթե ես կարիք ունեմ այս մարդկանց սովորացնելու, թեկուզ ես մխիթարության որդի եմ եղել, հովիվ եմ եղել շուրջը հավաքվել են, ուսուցչի կարիք կա։ Իսկ ով է լավագույն ուսուցիչը, որ ինքը ճանաչում որ կարա կանչի։ Պողոսն է։ Բայց Պողոսը միջև այս պահը հանդիպելուց հետո գնացել էր Տարսոն ու գրված չի որ դա ընդհանրապես այնտեղ քարոզչությամբ էր զբաղվում ինչ էր անում, ոչ մի բան նշած չի Պողոսի հետ կապված ծառայության առումով, այս մարդը որոշում է գնա Պողոսին գտնի, բերի մցինի ծառայության մեջ։ Ու ասում է գնաց Տարսոն որ ման գա գտնի, հասկանում եք չէ ինչ ասա նշանակում։ Չկա հեռախոս որ այդ անգիասի Պողոս որտեղ է, նա location-ը ուղարկի հասնեմ քո մոտ։ Ոնց որ հիմա ձեզ ասեմ կարա գնաք Մորֆալովում, ես ինչին գտնեք։ Կարա գնաք, չես կարա գտնես, ինչքան բարդ է մեկին գտնելը, բայց այս մարդը որոշում է ասում գնա այդ քաղաք, որտեղ գիտի որ պետքա որ այդտեղ լինի ու գտնի Պողոսին։ Ինչքան կարևորություն է տալիս, որ Աստծո տան մեջ լինեն այդ պարգևները։ Գնում է բերում, ասում մի ամբողջ տարի սովորացնում էին, այսինքն մի տարանոց աստվածաշնչյան դպրոց էր, որտեղ Պողոսը ու Բարնաբասն էին սովորացնում։ Ինչ հետաքրքիր բան ասում, առաջին անգամ պատմության մեջ այստեղ է որ մարդիկ կոչվեցին քրիստոնյա։ Այսինքն ով է քրիստոնյան, Հիսուսի աշակերտը։ Քրիստոնյան ազգություն չի, ես հայ եմ, ես քրիստոնյա եմ, միֆ է։ Քրիստոնյան մարդն է, որ Հիսուսի աշակերտն է։ Իսկ ով է Հիսուսի աշակերտը, Հիսուսն ասում է, ով որ իմ աշակերտս է, թող իր անձը ուրանա, իր խաչը վերցնի իմ հետևիցս գա։ Սա է ճշմարիտ քրիստոնեությունը։ Եվ 27-րդ խոսքում նույն գլխի մեջ շարունակում ասում է, այն օրերում Երուսաղեմից մարգարեներ եկան Անտիոք։ Եվ նրանցից մեկի անունը Ագաբոս էր, վեր կացավ, հոգով իմացրեց, թե բոլոր աշխարհի վրա մեծ սով ալինելու, որ Կղոդիոս Կայսրի ժամանակում եղել է։ Բայց աշակերտները որոշեցին, որ իրանցից ամեն մեկը որքան որ կարող էր օգնություն ուղարկի Հրեաստանում բնակված եղբայրներին, որ արեցին էլ եւ ուղարկեցին երեցների մոտ Բարնաբասի եւ Սողոսի ձեռքով։ Հիմա այս ընթացքում ինչ է տեղի ունենում, գալիս է մի մարգարե, այս Ագաբոսը հայտնի մարգարե էր, ուրիշ տեղերում էլ հանդիպում է, որ գալի մարգարեությունը փոխանցում, ինչ ասում, որ լինելու է շատ մեծ սով, ու այդպես էլ եղավ։ Ունենք ինչ հետաքրքիր բան է գրված, ասում է եւ աշակերտները որոշեցին։ Չի ասում, որ Բարնաբասը որոշեց, Պողոսը որոշեց, ասում է աշակերտները որոշեցին իրենց ունեցածից փող հավաքեն, տանեն Երուսաղեմում եղած եկեղեցուն որպես օգնություն։ Գիտեք, ում աշակերտներն էին այս մարդիկ։ Այս մարդիկ մխիթարության որդու Բարնաբասի աշակերտներն էին։ Ինչ էին սովորել իրենց ուսուցչից։ Լինել մխիթարություն ուրիշների համար, հասնել ու լրացնել ուրիշների կարիքները։ Դա երբ որ իրավիճակը ստեղծվել է, իրանց պետք չէ որ Բարնաբասը գար ասեր սենց բան է պետք անել։ Իրանք գիտեին այդպես իրավիճակում ինչ է պետք անել։ Դες եթե մենք ունենք մարդիկ, որ ոչ թե ուղղակի քարոզում ենք, այլ ապրում ենք այն ինչը որ քարոզում ենք։ Մեզ լսող մարդիկ պետք չի դու իրանց ինչ-որ ստիպես որ մի բան անեն։ Այն որոշումները, որ դու քո կյանքում ունես, իրանք էլ կսկսեն կայացնել իրանց կյանքի մեջ։ Չէ՞ օրինակ եթե նույն ֆինանսական զոհաբերությունը վերցնեմ, մեր եկեղեցում եթե նկատել եք մենք երբեք զոհաբերություն չենք քարոզում։ Բայց մեր եկեղեցում գիտենք մարդիկ կան, որ ունեն եւ 10-րդ ուխտը եւ զոհաբերությունը ոնց է դա լինում։ Դες որտեղ ես հատնում եմ որ տեսնելով իմ կյանքը չէ, որ ես ոնց եմ ապրում Աստծո հետ նույն ֆինանսների տեսանկյունից, դուք էլ փորձում եք նույն ձևով անել։ Այսինքն, երբ որ դու ապրում ես այն ինչը որ քարոզում ես, դու պետք չի ինչ որ ավելորդ ջանք դնես ու մարդուն ինչ որ բան համոզես կամ բացատրես։ Մարդը նայում է, ու այդ օրինակից ինքը վերցնում է։ Դրանք նայել էին իրանց ուսուցչին Բարնաբասին, ինչ էին հասկացել, մենք է պետք է մենք մխիթարություն ուրիշների համար։ Ու նկատում եք, որ միշտ երբ որ խոսում է, Լուկասը ասում է Բարնաբասի եւ Սողոս, առաջին Բարնաբասի անունն է տալիս, հետո Սողոսի, այսինքն կարծես թե առաջնային տեղում այս պահին, այս դրության մեջ
դերևս Բարնաբասն է Աստծո աչքերում, ոչ թե Պողոսը, ու Պողոսը չի ասում անը, Սողոսը միշտ նշում դերևս։ Հիմա մենք կգնանք Գործք առաքելոց 15-րդ գլուխ։ Երեսունվեցերորդ խոսքից կկարդամ։ Ասում է Պողոսը Բարնաբասը Անտիոքի մեջ էին մնում, եւ Տիրոջ խոսքը շատ ուրիշ բաների հետ սովորեցնում էին եւ ավետարանում։ Այստեղ նկատեցիք, ասես Պողոսը եւ Բարնաբասը փոխվել են։ Ինչ է սրանից առաջ տեղի ունեցել 15-րդ գլուխը ասել, թե սկսել, որ Անտիոքի եկեղեցում կային մարգարեներ եւ ուսուցիչներ, որոնց շարքում էին Բարնաբասն ու Սողոսը, եւ ասում մի անգամ որ աղոթքի հավաքված էին, Սուրբ Հոգին խոսեց ու ասեց. Բարնաբասին եւ Սողոսին առանձնացրեք ինձ համար եւ ձեռնադրեք ուղարկեք։ Այդտեղից սկսած դառնում են առաքյալ։ Այսինքն միջև այդ պահը իրանք ուսուցիչներ էին, երբ որ Սուրբ Հոգին ասեց առանձնացրեք ուղարկեք կոնկրետ միսիայի, առաքելության, ինչ եղավ դառան առաքյալ։ Այսինքն առաքյալը մարդ չի ուղղակի տունը նստած, ասում ես առաքյալը։ Առաքյալը մարդը ու Աստված կոնկրետ ինչ-որ նպատակով ուղարկում է։ Նայեք, երբ որ արդեն Աստված առանձնացրեց առաքելական ծառայության մեջ, այդտեղից սկսած Ղուկասը սկսում է ասել Պողոս ու փոխում է հերթականությունը։ Դառնում է այսպես Պողոսը եւ Բարնաբասը, որովհետեւ առաքելական ծառայության մեջ արդեն ավելի մեծ կանչում էր Պողոսը, քան թե Բարնաբասը։ Չէ՞ մենք Բարնաբասի մասին իրականում էլ ոչ մի տեղ չենք էլ կարդում, ոչ թղթերի տեսանկյունից, բայց Պողոսը ինչքան բան է արել։ Նայեք ինչ է ասում է բայց մի քանի օրից հետո Պողոսը ասում է Բարնաբասին 36-րդ խոսքն դառնանք եւ այցելություն անենք մեր եղբայրներին ամեն քաղաքներում, որոնց մեջ Տիրոջ խոսքը քարոզեցինք, տեսնենք թե ինչպես են։ Եվ Բարնաբասը ցանկանում էր Մարկոս կոչված Հովանեսին վերցնել, բայց Պողոսը արժանի չէր համարում, որ Պամփիլիայի մեջ իրենցից ջոկվածին եւ նրանց հետ գործի մեջ չեկածին իրանց հետ առնեն։ Եվ այնպես վիճաբանություն եղավ, միջև որ բաժանվեցին իրարից։ Բարնաբասը Մարկոսին վերցրեց ու նավով գնաց Կիպրոս եւ Պողոսը Շիղային ընտրեց ճանապարհ եղավ եղբայրներից Աստծո շնորհքին հանձնված։ Հիմա իրավիճակ է եկել, երբ որ Պողոսը ասում է Բարնաբասին գնանք պատտվենք, որտեղ որ քարոզել ենք, տենանք ոնց են այդ մարդիկ։ Բարնաբասն ասում է գնանք, բայց հետներս Մարկոսին տանենք։ Ասում է չեն կարող Մարկոսին տանենք։ Ո՞վ էր այս Մարկոսը։ Այս Մարկոսը Բարնաբասի աղբոր տղեն էր։ Ու այս Մարկոսի կյանքը իրականում այնքան էլ հեշտ չէր դասավորվել մինչև այս պահը, որովհետև Մարկոսի ավետարանում մի հատված կա, որ կոնկրետ անուն նշված չի, բայց ասում են, որ սա հենց այս նույն Մարկոսի մասին է գրված, որ երբ որ Հիսուսին բռնել էին ու տանում էին զինվորները երեկոյան, մի տղա ասում է, որ տեսավ պատուհանից, որ այդպիսի բան է կատարվում, այդ պահին մերկ էր, տկլոր էր տունը, վերցրեց, փաթաթեց ինքը իրան սավանով, դուրս եկավ, որ հետեներից գնա տենա ինչ է կատարվում, զինվորները վերցրեցին այդ սավանը վրայից, տկլոր մնաց ու շատ խայտարակ եղավ, փախել էր, դե պատկերացրեք ինչքան տհաճ էր, որ մարդը տկլոր հայտնվի դուրսը, ու այս մարդու կյանքում այդ ամոթալի վիճակ արդեն եղել էր, բայց հասկանալի է, որ Բարնաբասը բերել էր եկեղեցի, ասել էր մի ամանչի, նորմալ է, մի բան եղել է, այլի մխիթարություն եղել այս մարդու կյանքում, բայց հիմա այս մարդու կյանքում երկրորդ անգամ էլ է խայտարակ բան ստացվել։ Պողոս ասում է մեզ Պամփիլիայի մեջ թողածին արժան չի հետներս վերցնենք տանենք։ Ինչ ա եղել Պամփիլիայի մեջ։ Երբ որ Բարնաբասն ու Պողոսը գնում են քարոզելու, հալածանք անում, ծեծում են Պողոսին, Բարնաբասին քարկոծում են, այս մեր Մարկոս աղբերը, լինելով մի քիչ ավելի ջահ է, վախից փախնում է։ Չի մնում հետները ծեծվի։ Թողում փախնում է ուղղակի։ Պատկերացրեք, փախելը հետ է եկել, կհարցնեն, չէ՞, բայց Պողոսի Բարնաբասի հետ չի, դու ո՞նց հայտնվեցիր ստեղ։ Ինչ ասի, ո՞նց չի ասի թողել եմ մարդկանց փախե հետը մեկ է։ Այսինքն ահա որ տղամարդու կողմանից մանավանդ մտածում ես, ահա որ բան արել, փախել է, թողել է մարդիկ մնացել են այդ հալածանքների ու ծեծերի մեջ, ինքը թռել է ասած ասած։ Հիմա Պողոսն ինչ ասում է, արժանի չի սենց մարդուն հետներս տանենք։ Ես էլ իր անվան տակ չեմ ստորագրի, ես այդ պատասխանատվությունը չեմ վերցնի Մարկոսի հետ էլի ճանապարհ գնում սենց մարդու հետ։ Ոսմ այնքան վիճաբանությունը ուժեղացավ այս հարցի շուրջ, որ ասած դե որ տենց է, դու Մարկոսի հետ ես Շիղայի, ես ուրիշ մարդու հետ եմ գնում ու բաժանվեցի։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ եթե մարդկային կողմից մտածեինք, այս վիճակում մենք եթե ունենք Բարնաբասը, ում կընտրենք։ Պետք է ընտրես մարդ, ում հետ պետք է քո ընթացքը շարունակես։ Ունես երկու տարբերակ՝ Պողոսը, որ այդ բան արդեն մեծագույն առաքյալն է դարձել,
մարդուն կյանքում դու տենում ես մեռելների հարություն տալի, կաղերը քայլում են, անենց բաները տեղանում որ կյանքում չես տեսել, այդպիսի մի մարդ կա, ում հետ կարաս քո ընթացքը շարունակես, ու կա մի հատ ջահել տղա, որ քեզ խայտարակ արել դրանից մի քանի ամիս առաջ, ու չգիտես էլ այս մարդը նորմալ մարդ կդառնա, թե չէ, ում ես ընտրում, ում հետ է շարունակում քո ընթացքը, ես մտածում եմ մենք շատերս կընտրենք Պողոսին, կասենք մուրը Մարկոսի գլուխ եմ ասում, թե թող գնայինք իր կյանքի արածների համար պատասխան տա։ Ուրեք Բարնաբասին ինչ արեց։ Բարնաբասը դառավ մխիթարության որդի Մարկոսի կյանքում։ Ասած ես չեմ թող այս տղեն կորի։ Ես չեմ թողի ինք իր ամոթի մեջ մեռնի։ Ես Մարկոսի հետ եմ գնում։ Ես ապշելու բան եմ մտածում ես։ Բայց Պողոսը գիտեք եւ այստեղ մոռացել էր, որ կար ժամանակ, որ ինքն էլ Մարկոսի պես է ուրիշների աչքերում, որ եկել է Երուսաղեմ ոչ մեկ չէր ուզում այդ հանդիպել։ Ոչ մեկ չէր ուզում այդ գործ ունենալ։ Բայց նույն Բարնաբասն էր ասել, ես այդ պատասխանատվությունը կվեկալ եմ Սողոսի կյանքի։ Ես պատասխանատվություն կվերցնեմ իրան բերեմ ձեր մոտ։ Դեք հիմա կարելի կար որ Պողոսը պատասխանատվություն վերցներ Մարկոսի կյանքի համար, բայց չէր ուզում էր արածներ։ Այդ միգուցե սա Աստծուց այնքան վեր թույլ տրված, որ Մարկոսը հասկանար կարևորությունը ու պատասխանատվությունը Աստծուն ծառայելու, որ դու չես կարող մի օր առաջ գնաս, մի օր հետ, մի օր առաջ, մի օր հետ, որովհետև Հիսուսն է որ սովորացնում էր, ասում էր, երբ որ մարդը վերցնում է այդ հերկելու գործիքը, որ առաջ գնա իմ հետ, եթե հետ է պատտվում նայում ինձ արժան չի։ Միգուցե սա լավ դաս էր Մարկոսի համար, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք այստեղ Պողոսի խստությունը ու տեսնում ենք Բարնաբասի ողորմությունը այս մարդու կյանքում։ Ես հուսում եմ, որ մենք այս քարոզը լսելով կլինենք Բարնաբաս ուրիշ մարդկանց կյանքերում։ Որ երբ որ բոլորը խաչ են քաշում այդ մարդու վրա, ասում են շարունակություն չկա այս մարդու համար, մենք կարող ենք դրանք այն պոտենցիալը, որ կա այդ մարդու կյանքում, որ Աստված կարող օգտագործի։ Ու կասեք ինչ եղավ, Բարնաբասը հաջողվեց իր կյանքում, կարողացավ այս Մարկոսի կյանքում փոփոխություն բերի։ Գիտեք այս Մարկոսը ով դառավ, Մարկոսի ավետարանը գրող Մարկոսը։ Մեծագույն 4 ավետարանիչներից մեկը դարձավ Մարկոսը, մենք մինչև այսօր կարդում ենք իր գրած ավետարանը։ Դες այդ պահին ինքը մատ երեխա էր, որ ոչ մեկ չէր ուզում այդ գործ ունենար։ Բայց Բարնաբասի պատճառով ինքը դառավ մեկ, որ մենք մինչև այսօր օրհնվում ենք այդ մարդու գործով։ Ու կասեք, բա Պողոսը հաշտվեց Մարկոսի հետ այդ վիճակը ինչ եղավ։ Գիտեք, ես մատ տեղ եմ ուզում կարդամ, սա 2 Տիմոթեոս 4:9 խոսքն է։ Այստեղ Պողոսի կյանքի վերջին հատվածն է։ Պողոսը գտնվում է բանտում, շատ ահավոր վիճակ է։ Բոլորը թողել են Պողոսին, ու Պողոսը Տիմոթեոսին գրում է։ Ասում է շտապի, որ շուտով ինձ մոտ գաս, որովհետև Դեմասը թողեց ինձ եւ աշխարհը սիրեց ու գնաց Թեսաղոնիկե։ Կրեսկեսը Գաղատիա, Տիտոսը Դաղմատիա, Ղուկասն է միայն ինքս հետ։ Ես մենակ Ղուկասն եմ մնացել հետը, մարդ չկա, մենք միգուցե սո ասենք ես Պողոսի հետ մինչև վերջ կգնայի ցանկացած իրավիճակում, բայց գիտես, երբ որ մարդուն ծեծում են, երբ որ մարդու դեմքին թքում են, երբ որ մարդը անընդհատ բանտերում, ոչ մեկ չի ուզում այդ մարդու հետ լինի։ Պողոսի կյանքի վերջում եկեղեցին գրում ասում է մի ամաչեք, որ ինչ ճանաչում եք։ Ասում մենակ Ղուկասն է ինձ հետ մնացել։ Մենք 11-րդ խոսքում ինչ ասում։ Ասում եմ Մարկոսին առ հետդ բեր, որ ինձ ծառայության համար պետք է։ Իր կյանքի վերջն է։ Ու մտածում եմ հիմա ես ում վրա կարող եմ հենվում։ Գիտեք ում վրա հենվում, այն Մարկոսի վրա ասում ես այդ ճամփա չեմ գնա։ Բայց ոնց այդ Մարկոսը դառա այդ Մարկոսը։ Բարնաբասի շնորհիվ։ Դեմրես կարծում եմ, երբ որ մենք գնանք երկինք, մենք կտեսնենք, որ Մարկոսի աշխատությունը, Պողոսի աշխատությունը, գիտես նաև գրված է Բարնաբասի անվան տակ։ Կարող է ինքը այնքան չէր արի, ինչքան Պողոսը։ Բայց Աստված գիտես իրան էլ պատվի կարժանացնի, որ այս մարդիկ, որ հետո դարձան այդ մարդիկ, իր շնորհիվ դարձան։ Որտեղ միգուցե թե ինքը Սողոսին էժանակ չմտցներ եղբայրների մեջ, այդ մարդու կյանքի ես չգիտեմ ոնց կդասավորվեր։ Եթե ինքը Մարկոսին չընտրեր Պողոսի հետ գնար, ես չգիտեմ այս մարդու կյանքը ոնց կդասավորվեր։ Բայց ինքը դարձել էր մխիթարության որդի, Սուրբ Հոգու որդի։
Իսկ Հիսուսը իր համար գիտեք ինչ էր ասում էր ես փշրված կոտրված կներեք եղեգը չեմ փշրում։ Այսինքն մեկը որ արդեն կոտրված է Հիսուսը չի գալի վերջնական ոչնչացնում է մարդուն։ Ասում են մլմլացող կրակն չեմ հանգցնում։ Դա հեշտ է մլմլացող կրակին հանգցնել, այսինքն որ տենում ես մի քիչ մլմլում է, մի քիչ է մնացել Աստծո հետ, հեսա կորմա գնա, հեշտ է տես մարդուն ասել դե գնում է գնա։ Բայց Հիսուսն ասում է ես այդպես չեմ վարվում։ Ու գիտեք խոսալ մխիթարության որդու մասին մեջ խոսալ Հիսուսի մասին ամենարյա։ Գիտեք եթե վերցնենք Պետրոսի ու Հիսուսի փոխհարաբերությունը, զարմանալի բան էր, որովհետև 3.5 տարի Պետրոսը քայլեց Հիսուսի հետ։ Գիտեք Հիսուսը անընդհատ Պետրոսին առանձնացնում էր մնացածներից։ Պետրոսը մարդն էր, որ Հիսուսը ասեց Երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, որտեվ Մամին ու այրոնը քեզ չհայտնեցին, թե ես ով եմ, բայց հայրս ով երկնքումն է։ Այս հայտնության վրա կառուցեմ եկեղեցին ու դժոխքի դռները չեն հաղթի։ Երբ որ գնաց դեպի կերպարանափոխության սարը, transfiguration սարը, 3 հոգու հետը վերցրեց, մեկը Պետրոսն էր։ Պետրոսն այնքան էր զարմացել, որ Հիսուսին ասում էր, որտեղ Մովսեսն ու Երիան իջել էին խոսում էին Հիսուսի հետ, ասում են, «Ստեղ վրաններ սարքենք, գնանք ստեղ, սարի վրա չիջնենք»։ Նենց բաներ էր տեսել Պետրոսը, որ մտածում էր վերջ։ Ինքը չի կարող Հիսուսին կյանքում թողնի։ Ասում էր Հիսուս, ով է քեզ թողնի, ես միջև քո հետևից գալու եմ։ Ու Հիսուսն ասել Պետրոս, միջև ակաղաղի կանչելը 3 անգամ ինձ կուրանաս, չէր հավատում կարա դա բան լինի։ Գիտեք օրը եկավ, Աստվածը 3 անգամ ուրացավ, ու գիտեք սովորական ձևով չէր ուրանում, ասում է հայհոյությամբ ու երդվելով էր ուրանում։ Այսինքն հայհոյում էր նույնիսկ երևի Հիսուսին։ Ասում է ես իրեն չեմ ճանաչում, ես ինչ եք խոսում։ Երբ որ ակաղաղը կանչեց ինքը հասկացավ, ինչ կատարվեց, ասում է դառնագին լացեց։ Դա դառնագինը որն է, որ մարդը չի կարող հանգստանալ հենցալ լացում իր արածից։ Ու Պետրոսը մտածում էր որ վերջ։ Ինձ չկա շարունակություն, այսինքն դու ոնց կարաս Աստծո հետ ապրել, ոնց կարա Հիսուսը քեզ վստահի։ Երբ որ Հիսուսը հարություն առավ ու հանդիպեց Մարիամին ու մնացածներին, այսպեսի բան ասում։ Ասում է կգնաք եղբայրներիս կասեք եւ Պետրոսին, որ ես իրենց Գալիլեայում սպասում։ Դե կարող եք ասել եղբայրներից կասեք ու վերջացնել, ինչի ասում Պետրոսին էլ կասեք։ Որտեղ Հիսուսը գիտեր, որ երբ գնան ասեն, որ Տերը ասել է, որ աշակերտները գան, Պետրոսը կասել է ձեզ է վերաբերում։ Հիսուսի մեջ էլ չի ուզում հանդիպի։ Ինքի մեջ էլ շարունակություն չունի, ես ոնց կարող եմ Հիսուսի մոտ։ Դա մեր որ այդպես ասել, կասեին քեզ անվանապես է կանչել Պետրոս։ Ասել անվանապես Պետրոսին կասեք, սպասում եմ։ Իրեք Պետրոսը հանդիպեց Հիսուսին դրանից հետո։ Ու հետաքրքիր ինչ պիտի խոսար Հիսուսը։ Մենք լինեինք ավելի գորգորոյենք ասենք ես ինչ արեցի, դու вообще մարդ ես։ Սենց նորով անում Պետրոսը։ Գիտեք Հիսուսը ձայն չէր անում դրա հետ կապված։ Նույնիսկ չթողեց, որ իրան ծառայություն անեն, ասում է ծա վերցրեց սկսեց ձուկ խորովել իրանց համար։ Գիտեք այն Պետրոսի համար էր ձուկ խորովում, որ 3 անգամ հայհոյելով ուրացել էր իրան։ Ու մի բան ուղղակի արեց Հիսուսը հարց տվեց։ Ասեց Պետրոս սիրում ես ինձ։ Ասեց հա Տեր սիրում եմ։ Երկրորդ անգամ հարցրեց։ Պետրոս սիրում ես ինձ։ Ասեց սիրում եմ Տեր։ Գիտես որ Հիսուսը խոսում է, ինքը կարող մի հատ հարց տա, այդ հարցի հետևում այնքան նախադասություններ թաքնված լինի։ Ու երրորդ անգամ Պետրոս սիրում ես ինձ։ Այս Պետրոսը հասկացավ, ինչի 3 անգամ։ 3 անգամ է ուրացել։ Դու ինձ սիրում ես Պետրոս։ Առաջին 2 անգամ ասում էր հա Տեր սիրում եմ։ Գիտեք երրորդ անգամ ինչ ասեց, Տեր դու գիտես։ Դու գիտես որ սիրում եմ։ Հասկացա որ Աստված գիտի իր սիրտը։ Գիտեք Հիսուսը ինչ ասեց, չասեց դե որ տենց եմ ապարի ապաշխարի, լարիտեն եմ քո հարցերը ոնց եմ լուծում, ասեց դե որ տենց է, հոգ տարիմ գարների համար Պետրոս։ Ես էլ ունեմ այդ շարունակությունը քո համար։ Դա մխիթարության որդին է Պետրոսի համար Հիսուսը։ Դրան Պետրոսը որ ուրացավ Հիսուսին 3 անգամ, նույն Պետրոսը խաչի մահով մահացավ Հիսուսի համար, ու ինքը պատրաստ էր։ Ու երբ որ եկավ պահ խաչվելու ասեց, ես իմ Տիրոջս պես չեմ կարող մեռնել։ Ինձ գլխով դեպի ներքև խաչ։
Դե մենք պիտի որոշենք ով ենք մենք ուզում լինենք։ Մենք ուզում ենք լինենք մարդ, որ մարգային արդարությունն է գործում, թե մարդը, որ մխիթարության որդի է դառնում ուրիշների կյանքերում է, այնպես է վարվում, ոնց որ Հիսուսը կվարվեր։ Գիտես, այո, կա պահեր, որ Տերը խիստ է խոսում, գիծակաշում ասում է, այստեղից առաջ չենք շարժվում, այդ պահերը գալիս է, գիտես, բայց պետք է այնքան զգայուն լինես, որ միշտ այդպես չվարվես, միշտ մարդկային արդարությամբ չվարվես, այլ թույլ տաս, որ Սուրբ Հոգին քո միջոցով խոսա մարդկանց կյանքերի մեջ, ու դու չգիտես այդ մարդիկ ով կդառնան հետո։ Թող որ մարդիկ մեր հետ փոխհարաբերության մեջ, գիտես, մեր հետ խոսալու մեջ, թող որ հանդիպեն Հիսուսին։ Ոչ թե մեզ հանդիպեն, ոչ թե հանդիպեն մեկին, որ իր շարն է փնտրում, այլ հանդիպեն մեկին, որ Քրիստոսի շարն է փնտրում։ Գիտեք Քրիստոսի շարը որն է, այդ դիմացի մարդու կյանքի բրկությունը, այդ դիմացի մարդու կյանքի փոփոխությունը, այդ դիմացի մարդու կյանքի կարիքների լրացումը։ Եթե մենք այդպես վարվենք, Հիսուս ասում է, երբ որ ես կգամ, կասեմ, ապրեք, որ ես ծարավ ինձ ջուր տվեցիք, սոված է ինձ հաց տվեցիք, բանտում է ինձ այցելեցիք, մերկ է ինձ հագցրեցիք, հիվանդ է եկաք ինձ տեսնելու, ասում եք ասեմ, բայց Տեր, մենք քեզ երբ տեսանք ծարավ, մենք քեզ երբ տեսանք սոված, մենք քեզ երբ տեսանք բանտում կամ հիվանդ ու այցելեցինք, ասում եք ասեմ, ես փոքրերից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Այդ փոքրերից մեկը տարիքի մասին չի խոսում, փոքրերից մեկը այսինքն մեկում, որ ընդհանրապես չարժի այցելել, մեկում ընդհանրապես չարժի հոգ տանել իր համար, այդ փոքրերից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Համար թե այսօր դու ուզում ես Հիսուսի համար մի բան անես, մի սպասի, որ նա պատվի արժանի մեկը լինի, ում կյանքում մի հատ ներդրում ունենաս։ Ընդհակառակը տեսող ամիգուցե ամենափոքրը, որ ոչ մեկ չի ուզում այս մարդու կյանքում ներդրում անի, այդ մարդու կյանքում ներդրում ունի, որ Հիսուսի նման կլինես։ Եկեք այդ աղոթենք խնդրենք, որ Տերը մեզ այսպիսի սիրտ տա, որ այսօր մեզ այդ Բարնաբասի անունը տա, մխիթարության որդի, son of encouragement,